Մենք աստիճանաբար հրաժարվելու ենք սպառման վրա հիմնված հարկման մոդելից։ Վերացնելու ենք շրջանառության հարկը անմիջապես, իսկ ավելացված արժեքի հարկը փուլային կերպով, փոխարինելով դրանք պարզ, կանխատեսելի եւ նվազ 5% դրույքաչափով հարկով։ Միաժամանակ մենք բարձրացնելու ենք ուղղակի հարկերի դերը, շահութհարկի եւ եկամտային հարկի առավելագույնս համաչափ հարկման համակարգի ներդրման միջոցով, խթանելով ներդրումը, տնտեսական աճը եւ սոցիալական արդարությունն ու հավասարակշռությունը։ Իսկ մինչեւ նոր համակարգի լիարժեք գործարկումը մենք վերականգնելու ենք ստատուս քվոն, այսինքն վերականգնելու ենք փոքր ու միջին ձեռնարկատիրության համար մինչև 2025 թվականի հունվարի 1-ը գործող շրջանառության հարկի ցածր դրույքաչափերը, ինչպես նաև հարկային այլընտրանքային ռեժիմներին, շրջանառության հարկի եւ միկրոձեռնարկատիրության համակարգերին հասանելիությունը։